Մենք ընկերներ առևանգված են այս իշխանությունների կողմից, պայքարել ենք մինչև վերջ։ Հիմա ընդմիջում ենք ուզել, կքննարկենք եւ մեր հաջորդ գայլերին տեղակ կլինենք։ Եկեք առաջ։ Ինչ է տալու այդ 20 րոպեն միջումը։ 20 րոպեն միջումը։ Ինչ կարծում եք, ինչ է տալու։ Մեր սցենարով գնալու ենք առաջ։ Մենք իշխանության հետ կոնսենսուս չունենք։ Ես պահին ընդհանրապես փոխնախագահի հանձնաժողովի նախագահների հարցը դա մեր երկրի արժեք կանոնական հարց։ Բայց եթե դա չեղավ ազգային ժողովի կազմի, ղեկավար կազմի չի ձևավորվի, աշխատանքները կտապալվի։ Ազգային ժողովի ընդդիմադիր փոխնախագահ ունենալը համանդրությամբ պահանջ է։ Դուք եք։ Մենք առաջադրել ենք դուք միասնական թեկնածու եք ընդդիմության լինելու, այսինքն պատիվ ունեմ դաշինքը եւս դեր խաթարել։ Այո, կանչում դրեն։ Երբ որ պետք լինի գալու ենք, երբ որ պետք լինի բոյկոտելու ենք, փորձելու ենք մեր օրակարգերը առաջ մղել։ Լավ, դուք պահանջում եք, որ ձեր կանանավորված երկու պատգամավորները գան մասնակցեն իստերին։ Հիմա եթե բաց չեն թողնում, ի՞նչ եք անում, տապալելու եք արժի նախագահի ընտրությունը եւ այլն։ Տեսեք, սովորաբար այս բաները նախորդ չեն ասում, կանան կտեսնի։ Պարոն Սաղաթելյան, դուք Պարսից, Պարսից։